Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրեն վերագրում է մի բան, որի իրավունքը սահմանադրորեն չունի և հերթական անգամ զբաղվում է անզուսպ փիարով, կարդում ենք փաստում, թերթը նկատի ունի վարչապետի Facebook-յան այն գրառումը, որտեղ նա տեղեկացնում էր, որոշում է կայացրել սահմանադրության օրվա կապակցությամբ զինվորական բարձր կոչումներ շնորհելու մասին։ Թերթը նշում է, բանն այն է, որ զինվորական կոչումները համաձայն Հայաստանի Հանրապետության շնորում է նախագահը, իհարկե վարչապետի առաջարկությամբ, իսկ վարչապետի վարքագիծը մի քանի պատճառով է բացատրում թերթը և նշում, օրինակ, կարելի է ենթադրել, որ Հայաստանում գործում է ոչ թե իրավունքը, այլ հեղափոխական նպատակահարմարությունը և հիմա Փաշինյանի սրտով անցել է գեներալական ուսադիրներ շնորհել ու մինչև հրամանագրերի ընդունումը այդ մասին հանրայնացնել, բայց եթե նախագահը չստորագրեր հրամանագրերը, հարցնում է թերթը։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ Հրապարակը գրում է վերջերս Ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտը սոցիոլոգիական հարցումներ է անցկացրել Հայաստանում։ Նախորդ շաբաթ ամփոփել է տվյալները, օրերս դրանք տրամադրել մի շարք պետական գերատեսչությունների, որոնք դեռ չեն հրապարակել արդյունքները։ Ըստ այդմ, իմ քայլը դաշինքի վարկանիշը 52% է, բարգավաճ Հայաստանին է 12, լուսավոր Հայաստանին է 5.8, հանրապետական կուսակցությանը 5.1, դաշնակցությանը 3.5%։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 56% է, ինտրիգը հենց այստեղ է, գրում է թերթը։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը անձնական վարկանիշով առաջին անգամ գերազանցել է վարչապետին, Սարգսյանի վարկանիշը 61% է։ Փաստի տեղեկություններով իշխանությունները չեն ցանկանում անցումային արդարադատության հետ կապված օրենսդրական փաթեթը շուտ հանրայնացնել։ Անընդհատ ձգձգում են ու փորձում թեման թեժ պահել՝ տարբեր փորձագետների միջոցով, քննարկումներով ու տարբեր թեզեր շրջանառելով։ Թերթի կառավարական աղբյուրի փոխանցմամբ օրերս փաթեթի մի տարբերակ են ներկայացրել Փաշինյանին, վերջինս դժգոհել է, ասելով, թե կարգավորումներն ու գործիքակազմը շատ մեղմ են ու զայրացել է, թե դժվար է այս անտերը մի քիչ ձգել։ Նույն աղբյուրը տեղեկացնում է, որ իշխանության ներսում մոտեցում կա անցումային արդարադատության ու վեթինգի գործընթացը բավականին կոշտ իրականացնելու առումով։ Ժողովուրդը գրում է, որ դատական համակարգում շունչները պահած սպասում են հուլիսի 11-ի հայտնի ժողովին։ Թերթի տեղեկություններով մոտ 76 դատավորի ծանուցվել է, որ իրենք ընդգրկված են բարձրագույն դատական խորհրդի անդամության թեկնածուների ցանկում և մինչև հուլիսի 6-ը ժամանակ ունեն հրաժարվելու թեկնածությունից։ Երեկվա դրությամբ մոտ 15 դատավոր է դիմում ներկայացրել դատական դեպարտամենտ, որ իրենց անուն ազգանունները հանեն ԲԴԽ անդամ դառնալու ցանկից։ Օրագիրը շարունակվում է, իմ հյուրը այսօր Հայկ Մամիջանյանն է, Հանրապետական կուսակցության երիտասարդական թևի ղեկավար, շնորհակալ եմ պարոն Մամիջանյանին հյուրընդունելու համար, և շարունակենք այն թեման, որով ես սկսեցի հաղորդումը։ Ես ընթերցեմ ևս երկու պատճառ, որոնք ըստ փաստի կարող են վարչապետի նման վարկակցի փաստորեն պատճառ հանդիսանալ։ Մյուսը ըստ թերթի այն է, որ Փաշինյանը ուժային կառույցներին փորձում է կոնսոլիդացնել և նա այդ խնդիրը ունի, հատկապես իր նվազող վարկանիշի ֆոնին, և որ առջևում դատաիրավական համակարգի բարեփոխումներն են, որոնք իրավական հանրույթի և հասարակության շրջանում կարծես աջակցություն չեն ստանում, և մյուսը ակնհայտորեն շարունակվում է նախագահի ու վարչապետի հակադրությունը, թերթը հիշում է, որ խորհրդարանը մի քանի անգամ մերժեց սահմանադրական դատարանի Արմեն Սարգսյանի թեկնածուներին, և ի վերջո նա տեղի տվեց, և Վահե Գրիգորյանը առաջադրվեց, այլ խոսքով ասած, Արմեն Սարգսյանը թույլ է տվել, որ Փաշինյանը անարգել մտնի իր լիազորությունների տիրույթ, նկատում է թերթը։ Ձեր կարծիքով նախ ինչի մասին է սա խոսում, որովհետև մենք հերթական անգամ տեսնում ենք, որ սահմանադրության նորմերը ըստ էության գործնականում խախտվում են։ Իրեք մի երիտասարդ ուսանողական տարիներից ես մի անեկդոտ կա, որը իհարկե լեքսիկան թույլ չի, դա ամբողջությամբ պատմում եմ, բայց բովանդակությունը իմ հետ հետևյալն էր, մեկը մյուսին ասում է՝ «Արա այ ապուշ,
Մյուսը պտտվում ասում ապուշը հասկացանք, բայց արանվորն էր։ Հիմա նույն պատմությունն է, այս մարդը մոտ մի տարի Հայաստանի Հանրապետության սահմանադրության փաստացի բոլոր հոդվածները ոտնահարում է հիմա գեներալների կոչումների շնորհման հետ կապված, որ սկսել ենք իրեն դրա մասին մեղադրել, շատ ավելի ծանր զանցանքներ է արել պարոն Փաշինյանը, այդ գեներալների պատմությունը ընդամենը ցույց է տալիս, թե ոնց է ինքը ընկալում իշխանությունը։ Մելիք, չգիտեմ, Սուլթան, թագավոր, երևի իրան այդպես էլ դիմում են արդեն։ Դա արցի հաջորդ կողմն է, այսինքն սա փոքրագույն դրսևորումն է ամբողջ գործընթացի։ Խնդիրը կայանում անորանում, որ մենք ունենք մի պաշտոն, մի լրատվական սխալվել էր, եթե տեսել եք, տիտրում գրել էր ՀՀ Փաշինյան։ Հիմա մեր կառավարման համակարգը ոչ նախագահական, ոչ կիսանախագահական, ոչ պարլամենտական, Փաշինյանական է մեր կառավարման համակարգը, որը գուցե հաջողի, բայց զսպումների և հակակշիռների մեխանիզմների տրամաբանության մեջ գոնե մի հատ էլ անցի Փաշինյան պետք է ունենանք։ Եվ հակադրություն տեսնում եք երկու ինստիտուտների միջև, նախագահ, վարչապետ, ամեն դեպքում այդ մասին խոսվում է։ Ես չեմ ասում, կարող ասել, թե այդ հակադրություն արգա է, թե արգա չէ։ Ես խորապես համոզված եմ, որ Արմեն Սարգսյանը ուներ են միջազգային կշիռը և ներ պետական կշիռը, որպեսզի գոնե սահմանադրական դատա անի նախագահի թեկնածության առաջադրման տրամաբանությունը, հասցներ մինչև վերջ, այնպես ինչպես օրենքն էր պահանջում դա, այլ ոչ թե տեղի տար սպեկուլացիաներին։ Գիտեք, մի փոքր բարդ է, որովհետև մենք փոքր երկիր ենք բավական սահմանափակ մարդկային ռեսուրսով, նաև դա էր ըստ իմ տեղեկությունների սահմանադրական դատարանի դատավորի առաջադրման պատճառներից մեկ։ Այնուամենայնիվ, եթե այդպիսի արճակատում անգամ կա, ապա ցանկալի կլինի, որ միջազգային հարթակներում դա չտեսնեն, որովհետև ես մոտավորապես տեսնում եմ, թե ինչպես է պարոն Սարգսյանը վարում, նախագահ Սարգսյանը վարում միջազգային քաղաքականությունը իրեն հատկացված ծավալով, հաշվի առնելով իր բիզնեսի և ոչ միայն բիզնես կապերը ամբողջ աշխարհում, և թե տեսնում, թե պարոն Փաշինյանի թիմը միջազգային կապեր վարում ավելի լավ է պարոն Սարգսյան դրանով զբաղվի։ Եվ խոսեցինք միջազգային հարթակներում, հա, մեր քաղաքականությունից վերջին օրերին քննարկվում է Մոսկվայում տեղի ունեցած համաժողովի ընթացքում Հայաստանի խորհրդարանական պատվիրակության, կարելի ասել, անգործությունը, հաջորդիվ մենք կլսենք նորությունը, ես տեղեկացնեմ, որ այն սեսիային, երբ Ադրբեջանի և Թուրքիայի ներկայացուցիչները ելույթներ են ունեցել հակահայկական և հակաարցախյան, նրանց հակադարձող չի եղել, և այնտեղ ձեր կուսակից Արմեն Աշոտյանն է գտնվել, որը միայնակ է փաստորեն այդ առաքելությունն իրականացրել։ Ուշագրավ հոդված կա փաստում առհասարակ խորհրդարանական դիվանագիտության ասով և թերթգրում է ընդհանուր թվով մեկ ամսվա ընթացքում ազգային ժողովից 26 գործուղում է եղել, որը միանշանակ ահռելի ծանր բեռ է պետ բյուջեի վրա, բայց ծանոթանում ենք տուրներին և հասկանում ենք, որ դրանք համաշխարային մեգաաստղերի շրջագայությունների ցանկ են, ոչ այլինչ, որովհետև արդյունավետությունը չկա, ու ըստ թերթի, եթե չկա արդյունավետությունը, հենց Մոսկվայի օրինակն է բերում, ավելի լավ է չմեկնեն մեր խորհրդարանականները։ Տեսեք, սա փորձառության պակաս է և երբեմն երևի գիտելիքի, հասկանում եք, երբ որ մեր խորհրդանական պատվիրակությունը ԵԽԽՎ-ում մեկը չի գալի քվեարկության, կարևորագույն քվեարկության, մեկը կնոպկան ասխալ սխմում, այդ կամ բարդ չէ, այդ կոմդեմը ասկանալ։ Հետո մենք ունենք անվտանգության խորհրդի քարտուղար, ով արդեն երրորդ կամ չորրորդ, վստահ չեմ, միջազգային ելույթի ընթացքում մի բառ չի խոսում Արցախի մասին, Ղարաբաղյան կոնֆլիկտի։ Ես նորից եմ ուզում ֆիքսենք դա, հասկանք, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարը չի խոսում Ղարաբաղի կոնֆլիկտից, դե ինչ օգուտ այդ կառույցից առհասարակ և իրանից անձնապես, բացի այս կամ այն պատգամավորին պատգամավոր դարձնել կամ չդարձնելուց։ Ինչ վերաբերվում է խորհրդարանական դիվանագիտությանը, հասկանում եք, դրա համար պետք է փորձառություն ու գիտելիք, երբ որ քեզ գործողում են ինչ-որ միտեղ, պետք է ոչ թե նայել ռեստորանները կամ Մակդոնալդսները որտեղ են և զեղչերը որ խանութներում են, այլ պետք է վերցնել ծրագիրը ու նայել ու հասկանալ, որ այստեղ կա խոցելիություն, որ հավանաբար այնտեղ, որտեղ գրանցվել են Ադրբեջանի ներկայացուցիչները, ենթադրաբար իրանք մեր պես անտաղանդ չեն վարում արտաքին քաղաքականություն, ես նկատի ունեմ անտաղանդության խորհրդի քարտուղարի, և իրենք ենթադրաբար Ղարաբաղից կխոսեն, և պետք է այդտեղ գրանցվել, հասկանում եք ինչու նա խնդիրը, մենք հանրապետական կուսակցությունը բոլոր հնարավոր ուժերով
Այդ նույն այցի ժամանակ նաև երիտասարդական կազմակերպությունը պատվիրակ ուներ մեր միջազգային քարտուղարալելի Թեբեկլերան եւ այդ հանդիպումների ժամանակ մենք փորձում էինք մեղմել նաև ԵԽԽՎ-ի քվեարկությունը, որը պան Ռուբինյանի պնդմամբ ինքը մերձեցման երեկոյով բոլոր հարցերը լուծել էր, վստահեցնեմ իրեն, որ դա այդպես չի ամենաբարձր կառավարման օղակներում։ Այսինքն ներքին ամեն դեպքում մենք հանդիպում միջազգային հանդիպումները ոչ միայն պլենար սեսիաներն են, դա նաև հետո սուրճ խմելնա եւ այլն կուլիսային հանդիպումներ։ Այդ բոլոր հանդիպումների ժամանակ թե երիտասարդական կազմակերպության ներկայացուցիչը եւ թե Արմեն Աշոտյան փորձել են բոլոր անկյունները մեր պետության համար հարթել։ Փառք Աստծո որ այդ սեսիային ներկա եղել Արմեն Աշոտյանը եւ մեր հարևանները ստացել են արժանի պատասխանը, բայց մենք ոնց բացատրենք այդ մարդկանց, որ մենք միշտ չենք ու ամենտեղ լինելու, էլ իրենց վոյաժները թող կառուցեն ոչ թե այս կամ այն խմբի հետևից, որ գնան հասցնեն իրենց ամերգին մասնակցեն, այլ ըստ անհրաժեշտության։ Այ խոսեցի ԳԽԽՎ քվեարկությունից, ռուսական պաշտոնական արձագանքը կարծես այնպեսին էր, թե ընկալել են իրականում տեղի ունեցածը եւ հիմա հայտարարվում է, որ որևէ խնդիր չկա, բայց դուք նշում եք, որ կուլիսային խոսակցությունները այլ բանի մասին են փաստում, իրականում ձեր կարծիքով սա ինչի դրսևորում է, անփութություն է, թե նպատակադրված քաղաքականություն։ Հույս ունեմ, որ մարտնչող դիլետանտիզմի շատ մեծ հույս ունեմ, այլապես դա շատ այլ պատմություն է արդեն, երկու դեպք ունենք, հա, Ռուբինյանի դեպք եւ Իգիցյանի, դրանք տարբեր դիրույթներում են առասարակ, թեպետ ես ունեմ տեղեկություններ, որ դա այդպես չի երկուսից մեկի պարագայում, բայց քանի որ վստահելի ապացուցելի աղբյուրներ չունեմ, կասեմ, որ հույս ունեմ, որ դա մարտնչող դիլետանտիզմի արդյունք է։ Իսկ թե ինչպես է ընկալը ռուսական կողմը, ես ուզում եմ, որպեսզի բոլորը, եթե մեր իշխանավորները դա չգիտեն, գոնե իրենք էլ լսեն դա, սովորեն։ Իսկ մնացածին սիրով ասեմ, որ Ռուսաստանը միատար կառույց չի, այնտեղ կան ուժային կենտրոններ, այնտեղ երկու հատ արտաքին գործերի նախարարություն կա, մեկ արտաքին գործերի նախարարությունն է, մյուսը Գազպրոմն է, եւ դա բոլորը գիտեն, այնտեղ կան ուժային շատ լուրջ կառույցներ, որոնք նույնպես իրենք իրենց ազդեցությունը ունեն թե ներքին թե արտաքին քաղաքականությանը, կան think tank-եր, կան ազդեցիկ մարդիկ, որոնք խիստ կարևորվում են երկրի պետական կուրսը որոշելիս, դա միատար կառույց չի։ Ես չգիտեմ իրենք ում հետ են խոսել, որ ենթադրել են, որ դա անհետևանք է անցել, բայց ես կարող եմ վստահեցնել իմ համեստ փորձի հիման վրա ռուսական կազմակերպությունների հետ աշխատանքում, երբեք ոչ Ռուսաստանի հետ, ոչ որևէ միջազգային պատվիրակության կամ որևէ միջազգային կառույցի հետ աշխատանքի ընթացքում որևէ բան անհետևանք չի անցնում։ Եվ արտաքինից ենք խոսում, ես մեջբերեմ եւս մի հատված փաստից, արտաքին քաղաքականության քաոսը, այսպես է վերնագրել թերթվերլուծականը, եւ նշում է, որ հեղափոխությունից հետո Հայաստանի արտաքին քաղաքականության որևէ ուղղությամբ առաջընթաց չեն գրանցել, հայ-ռուսական հարաբերություններում ունենք ինստիտուցիոնալ ճգնաժամ, իսկ Վաշինգտոնի ու Բրյուսելի հետ բովանդակային որևէ բաղադրիչ չի փոխվել, եւ շատ փորձագետներ նույնիսկ նշում են, որ կարծես թե չկան, առհասարակ չկա արտաքին քաղաքականություն։ Ձեր կարծիքով ինչու՞ն է խնդիրը, ինչու է Հայաստանը պասիվ։ Որովհետև արտաքին քաղաքականություն ենթադրում է նախ ինստիտուցիոնալ մտածողություն, երկրորդը այդ բոլորի նախորդիվ մերժենք մոտեցում արտաքին քաղաքականության դրամաբանությամբ չի անցնում, եւ երրորդ, երբ դու ներքին լսարանի համար շոուներ ես կազմակերպում արտաքին հարթակներում, դա շատ վատ է ավարտվում, շատ վատ։ Եկեք հատարհատ գնանք։ Սեպան մենք ուշացնում ենք անհույս ընդվոր։ Լինում են երկրներ, որտեղ Սեպան վավերացվում է, մեր ԱԳՆ-ն ու մեր ԱԺ-ն դրանից տեղյակ չի։ Էլի առաջինը հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն են դրանից տեղեկանում կուսակցական դիվանագիտության կապերով։ Էլ ինչ ունենք։ Ռուսաստանի հետ հարաբերություններ։ Դե իրենք ասում են փայլ ունեն, դե տեսնում ենք այդ փայլունի մակարդակը։ Տեսնում ենք, թե Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի քաղաքացիների հետ կապված պատմությունների հետ տարբեր դասավորումներով, այլ ինչ կողմ ունենք, հարևանների հետ, հա, իդեալական որոշում է Վրաստանի հետ հարաբերությունների տրամաբանության մեջ անվանել, որ դե բոլորը գիտեն, որ ռուսները օկուպանտ են, փող խոսնակի մակարդակով, այդ ում հետ են ուզում բարիշեն, այլ ինչ շարունակենք, Եվրոպան ասեցի, Ամերիկայի հետ ինձ թվում է, որ հաջորդ անգամ այդ մարդիկ գնա, իրենց հետ ոչ մեկ չի հանդիպելու, ուղակի գնալու են Դիսնեյլենդ հետ գան, որովհետև այս մակարդակով հանդիպումներ, որոնց
ընդունում են մեր պաշտոնյաներին Ամերիկայում, ավել լավա չհանդիպել։ Ու հասկացեք, եթե ես խոսում եմ արտաքին քաղաքականությունից կամ անվտանգությունից, ես չեմ չարախնդում։ Ես այս բոլորը նաև անձնական զրույցների ժամանակ ասում եմ այս կամ այն պաշտոնյաներին, սկզբից իրենց եմ ասում, հետո եմ առնելացնում, որովհետև սա երկրի պատիվ է։ Երբ որ մեր որևէ պատվիրակություն դուրս է գալիս Հայաստանից, ինքը իմ քաղաքական օպոնենտը չի, ինքը իմ երկրի ներկայացուցիչն է։ Ես տխրում եմ, որ իմ երկրի ներկայացուցչին Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընդունում է Իրանից 6 ռանգ ցածր պաշտոնյա, որին մի շաբաթ հետո գործից հանում են։ Իսկ ես ձեզ վստահեցնում եմ, որ Ամերիկայում հստակ գիտեն, թե ում են հանելու առաջիկա մի ամսվա ընթացքում։ Սրանք դրսևորումն են, ինչն են լավանում իրանք, որովհետև ես նորից եմ ասում, որ արտաքին քաղաքականությունը դիլետանտիզմով չի, արտաքին քաղաքականություն կարողանալ անելու համար քայլելու ունակությունը շատ քիչ է, պետք է ունենալ գիտելիք, որոնք իրենցից շատերը ունեն, պետք է ունենալ փորձ, որոնք իրենցից ոմանք ունեն, բայց ցավոք սրտի այդ երկու հանրույթը չի համընկնում իրար, ու ամենավատը այն մարդիկ, որոնք այդ ունակությունները գիտելիք ու փորձ ունեն, որպես կանոն չեն գնում միջազգային գործողումների։ Ես ապշում եմ մեկ-մեկ գործող վարչախմբի կադրային քաղաքականությունից, ինչ որ աբսուրդի թատրոնա, բայց ինքը մի բառով շատ լավ բնորոշվում. One man show. Շոուն կարծում այնպես, որպեսզի մի մարդ, Արգարժան Պարոն Փաշինյանը լինի այդ սփոթլայթում, լույսի մեջտեղում, նաեւ ամեն ինչը մուտք արալնի, այդ մթության մեջ չպտի երևա, թե ինչ քաոս է տեղի ունենում շուրջը, բայց իր այդ սփոթլայթը, իր լույսը եթերային պիտի լավ լինի, ու ինքը one man show-ում պիտի խաղա այնքան, մինչև այդ խավարը իրեն կուտա։ Շարունակենք զրույցը եւս մի քանի նորություն լսելուց հետո։ Փաստը գրում է, վերջերս տարբեր ձևաչափերով շրջանառվում եւ փորձ է արվում առանձին բացվածքով ներկայացնել Ստամբուլյան կոնվենցիան, որը վերաբերում է կանանց նկատմամբ բռնության ու ընտանեկան բռնության կանխարգելման եւ դրա դեմ պայքարին։ Իրականում այս նախագծում մտահոգիչ կետեր կան, որոնք վերաբերում են սեռական դաստիարակության ու սեռական պատկանելության խնդիրներին, ԼԳԲՏ իրավունքներին, թերթի տեղեկություններով իշխանությունները լայն թափով լծված են այս կոնվենցիան առաջ տանելու խորհրդարանում վավերացման, եւ այդ գործը դրված է արդարադատության նորանշանակ նախարար Ռուստամ Բադասյանի վրա։ Բադասյանը համարվում է այս կոնվենցիայի ջատագովը, եւ նշանակման հիմնական պատճառներից մեկը հենց այս հարցը հորով-մորով անելն է։ Նախագծի վրա նախարարությունը ըստ թերթի պատրաստվում է աշխատել ամռանը եւ աշնանային նստաշրջանին այն վավերացման ներկայացնել խորհրդարան։ Ժողովուրդն անդրադառնում է Մոսկվայում կայացած համաժողովին, որի ընթացքում Հայաստանի համար ամենակարևոր քննարկումներից մեկի ժամանակ ազգային ժողովի պատվիրակությունից ոչ ոք դալիճում չի եղել, անգամ խորհրդարանական ընդդիմադիրները։ Հետևաբար չեն արձագանքել Ադրբեջանի խորհրդարանի հանձնաժողովի նախագահներից մեկի Հայաստանն ու Արցախը թիրախավորած ելույթին։ Որպես առանձին քաղաքական ուժի ներկայացուցիչ համաժողովին մասնակցել է Արմեն Աշոտյանը, որը ստիպված է եղել միայնակ պատասխանել ադրբեջանական հարցակմանը։ Պատվիրակության կազմում են եղել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, իշխանական պատգամավորներ Նարեկ Մկրտչյանը, Ալեքսեյ Սանդիկովը, Անուշ Բեղլոյանը, Բարգավաճ Հայաստանից Վահե Էմֆիաջյանը, Միքայել Մելքումյանը և Լուսավորից Էդմոն Մարուկյանը։ Թերթը տեղեկացել է, որ համաժողովին փոքրի շատ է միայն ընդդիմադիր պատգամավորներն են ակտիվ եղել մասնակցել այլ սեկցիաների։ Պատվիրակության անդամները ավելի շատ առանձին ու մասնավոր հանդիպումներ են ունեցել եւ անգամ ռուսական կողմի ներկայացուցիչներն են տարակուսանք հայտնել հայ պատգամավորների պասիվությունից ու նման կարևոր նիստը բաց թողնելու փաստից։ Ըստ թերթի, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը նիստը բաց թողնելու մասով զրուցել է պատվիրակության անդամների հետ։ Նարեկ Մկրչյանը թերթին ասել է, որ իրենք մյուս սեանսներում արդեն ելույթներ էին ունենում կամ նախապես պայմանավորված հանդիպումների էին։ Հրապարակը գրում է, վարչապետի հրամանով ՊԵԿ փոխնախագահ է նշանակվել Էդվարդ Հովանիսյանը, նա ՊԵԿ-ում կփոխարինի արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանին, ղեկավարելով հարկայինի իրավական բլոկը։
Հովանիսյանը ի տարբերություն շատ նորաթուղ պաշտոնյաների փորձ ունի ՊԵԿ-ի ստորինողակներից աճած կադրե շարքային տեսուչից հասել է մինչև ՊԵԿ հետաքննության ու օպերատիվ հետախուզության վարչության պետի պաշտոնին։ Ասում են հենց Բադասյանն է բարեխոսել ընկերոջ համար։ Ես չեմ թաքցնում Ռուստամ Բադասյանի հետ իմ ունեցած մտերիմ հարաբերությունները։ Մենք աշխատանքային գործընկերներ ենք եղել, իսկ դերակատարության մասով գուցե պարոն Բադասյանն իր կարծիքը հայտնել է, չեմ բացառում, թերթին ասել է Հովանիսյանը։ Օրագիրը շարունակվում է, պարոն Մամիջանյան, հիմա անդրադառնանք կրկին մեր ներքին խնդիրներին։ Գիտենք, օրակարգում է առանց դատարանի որոշման գույքի բռնագանձման մասին նախագիծը, որը ինչպես արտգործնախարարը նորանշանակ տեղեկացրեց, արդեն ուղարկվել է միջազգային փորձաքննության, բայց հետաքրքիր է, որ ներսում որևէ քննարկում այս նախագծի շուրջ չի եղել և ըստ էության նախագիծը ոչ ոք չի տեսել։ Ես մի քանի կարծիքներ ընդերցեմ նախագծի մասին։ Օրինակ, փաստաբան Տիգրան Աթանասյանը բնորոշում է այն որպես նեոբոլշևիզմի դրսևորում, Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Նաիրա Զոհրաբյանի կարծիքով այն 37 թիվ տանող նախագիծ է, իսկ ահա իշխանությունում վստահ են, որ որևէ կոնսպիրացիա չկա և գործընթացը ընթանում է առողջ և նորմալ։ Դուք ինչ եք կարծում, այս նախագծի իրական նպատակը որն է լինելու, որովհետև շատերի կարծիքով սա անցանկալիներին, այսպես ունեզրկելու, ըստ էության սեփականության իրավունքի դեմ ոտնձգության դուռ բացելու հնարավորություն է տալու։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը գրեթե բոլոր հոդվածներով շատ մոտ է իդեալականին։ Պարզապես այդ օրենքները կիրառել է պետք։ Հայաստանի Հանրապետության բոլոր օրենքները թույլ են տալիս, որպեսզի դու ապօրինի հարստացած մարդկանց կարողանաս պատժել։ Դրա համար մի տարի իշխանության ղեկի մոտ գտնվող վարչախումբը պիտի ֆայմեր և էթիկայի հանձնաժողովը, որը նոր տարբերակով, նոր սահմանությամբ ուներ ահռելի իրավասություններ, այդ թվում նաև ապօրինի հարստացման հետ կապված հայտարարագրերի հիման վրա, փոխկապակցված անձանց հայտարարագրերի հիման վրա, վերջապես ստեղծել է տանտեր հանձնաժողովը, բայց դե մենք մի տարին ապաստակ ենք նկարում, ինչի համար պետք, հենա կստեղծենք ինչ-որ նոր ոչ մեկին անհայտ արդարադատության համակարգ, որը գաղտնի կուղարկենք եվրոպական գործընկերներին։ Եվրոպական գործընկերները կուղարկեն 5 էջանոց պատասխան, որում կլինի դուք աբսուրդ եք անում, դուք խարխլում եք երկիրը, դուք խարխլում եք համանրական հիմքերը, սենց աշխատել չի կարելի, նորմալ օրենքներ գրեք եւ այլն եւ այլն, վերջում կլինի գրած, ինչպես երբ ցանկացած եվրոպական փաստաթղթում, մենք ողջունում ենք ձեր իրականացրած բարեփոխումները եւ սատար ենք կանգնում ձեր բռնած գործին։ Կվերցվի այդքան հատվածը, կտիրաժավորվի հայկական ժամանակով, կամ վարչապետը մի հատ լայվ մտնի, եթե գործերը շատ վատ լինեն, կամ մի հատ ինչ-որ ֆեյք օրակարգ մտցվի այդ ամեն ինչի մեջ, ու բոլոր խնդիրները կհարթվեն իրենց կարծիքով։ Եվ ինձ հարցնում է ինչ-որ մի բան, որ թեկուզ կրակն ընկած իշխանական պատգամավորները, իսկ այդպիսիք հավատացեք ինձ, քիչ չեն, որոնք մասնագետ են, բայց ստիպված են ինչ-որ աբսուրդային բաներ ասել պաշտպանելու այս կամ այն քաղաքական որոշում։ Միշտ բերում եմ նույն օրինակը, երբ որ Կոտայքի մարզպետի և վարչապետի խոսքերի միջև հակասություն կար կապված Աբովյանի ընտրությունների հետ, Ալեն Սիմոնյանը բարձրաձայնեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության, իմ քայլ խմբակցության ողջ գաղափարական հենքը, իրանք էլ իզմ ունեն, իրանք էլ գաղափարական հենք ունեն։ Հարցին, թե որն էր ճիշտ, Ռոմանոս Պետրոսյանի ասածը, թե Նիկոլ Փաշինյանի, Ալեն Սիմոնյանը ասեց, միշտ ճիշտ է Նիկոլ Փաշինյանը։ Դա է ամբողջ ճամբանություն։ Այդ օրինագիծն էլ կարելի է ջնջել մեջ, ինչ գրած է, գրել միշտ ճիշտ է։ Հայտարարվում է, որ կոռուպցիայի դեմ պայքարի այդ ֆոնի ներքո է, նպատակն է ապօրինի ժողովրդից թալանված միջոցները վերադարձնել պետությանը, բայց շատերի կարծիքով սա սեփականության վերաբաշխման խնդիր է։ Ես խնդրում եմ, որպեսզի մեզ նայող հեռուստատեսողները մտքում պահեն 10 հոգի, ովքեր 90-ականներին հարստացել են։ Այդտեղ կլինեն մարդիկ, որոնք մեր քաղաքական թիմի հետ են եղել, բայց կլինեն նաև առնվազն 3-4 հոգի, ովքեր հիմա Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի հետ են։ Ու երբ որ ես ամեն ինչը սկսի աշխատել, մենք միասին կնայենք այդ 10 հոգուց, ում հանդեպ կկիրառվի այդ օրենսդրությունը, իսկ այն մարդիկ, ովքեր հիմա շատ ջերմ կանգնած են և կանգնած են եղել մինչև այդ Նիկոլ Փաշինյանի կողքին, իրենց
հիմնականում IT ոլորտով, դե 90-ականներին բոլորը ծրագրավորող էին, չէ՞, հիմիկվա հարստացած մարդիկ, հիմնականում ծրագրավորմամբ հարստացած մաքուր փողերով Նիկոլ Փաշինյանի կողքին կանգնած մեծ արուսն է խոշոր սեփականատերեր, ու ես հիմա պարոն Ծառուկյանի մասին չեմ խոսում, ինչ կկատարվի իրենց հետ, այդ օրենսդրության հետ։ Այդ փոքրիկ հանելուկն եմ ես առաջարկում հերոստատոնել մի քանի ամսից, դրա պատասխանը կստանք, չէ՞, ես պատասխանը գիտեմ։ Սպասենք զարգացումներին, եւս մի օրակարգային խնդիր կա Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանն ենք կարծես թե հասել։ Մամուլում լսեցինք տեղեկություն կար այդ մասին, եւ ուշագրավ է Facebook-ում վերջին օրերին մի նախաձեռնություն է բռնության ձայնը հեշթեգով, եւ տարածվում են անանուն նամակներ, կանանց երեխաների պատմություններ, որոնք տարբեր տեսակի բռնության են ենթարկվել, սեռական, ընտանեկան եւ այլն։ Ձեր կարծիքով կապ կա այստեղ, եւ ես նկատեմ, որ այդ կոնվենցիային Հայաստանը միացել է Հանրապետական իշխանության տարիներին։ Հիմա վավերացման խնդիրը։ Նախնիները դեռ գիտեք, որ միացումը եւ վավերացումը երբ երկու տարբեր հասկացություն են, եւ կապված նաեւ որ հեսա պարոն Փաշինյանը փորձել է փոխել, ասել նա հանրապետական ներառ է, հատուկ իր համար ասում եմ, հանգարճ չփորձի այդպիսի բանը, որովհետեւ Հայաստանի հանրապետական կուսակցության գրած եւ առաջարկած, հա, քարոզած համանության մեջ տարածի գրած է, ընտանիք համարվում է տղամարդու եւ կնոջ միասնություն, որ հետո այդ բան LGBT ակտիվիստ բանման, այդ պատմությունները իրանց այիբները մեր վրա չփորձեն, էլի բարդեն։ Հիմա կապված սեռական բռնության հետ, հա, դա շատ սենսիտիվ, շատ նուրբ թեմա է, զգայուն, զգայուն թեմա է, բայց կա այսպիսի մի խնդիր։ Բնականաբար ես դեմ եմ ցանկացած եւ դատապարտվում ցանկացած անիմաստ ուժի կերառում, ցանկացած բռնություն անիմաստ, բայց ես չեմ կարող չնկատել, որ ձեր նշած Facebook-յան նախաձեռնության շրջանակներում, հա, այնպես էր խոսիր դրա մասին, կամ ես էլ բռնության ձայն, չեմ հիշում, ես զարհուրում եմ, որ այդպիսի պատմություններ կարող են լինել, թեպետ այդպիսի պատմություններ բոլոր հասարակություններում կան, ու Հայաստանում հաստատ ամենաքիչն են, բայց ես չեմ կարող չնկատել, որ դրանք բոլորը գրած են պրոֆեսիոնալ գեղարվեստական ոճով։ Այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, ցանկացած լեզվաբան, ցանկացած գրականագետ թող վերցնի դրանք կարդա, եւ կփաստի, որ դրանք բոլորը գրված են գեղարվեստական բոլոր կանոնների պահպանմամբ։ Ես հույս ունեմ, որ դրանք տեղի չեն ունեցել, շատ ավելի լավ կլինի։ Ես գիտեմ, որ հասարակության մեջ այդպիսի դեպքեր կան, ես ուզում եմ հիշեցնել, որ հանրապետականներ նախաձեռնել ընտանեկան բռնության դեմ օրենքի, հա, անցկացումը, եւ երբ որ ինձ իմ ավելի պահպանողական, ավելի ազգայնական ընդդիմախոսները ասում էին, դու պահպանողական ուժ եք, ես ինչ եք անցկացնում, իմ պատասխանն էր հետեւյալը. Ժողովուրդ ջան, ես գիտեմ անհատ պատմություններ, որոնց այս օրենքը փրկելու է, որոնց այս օրենքը օգնելու, անհատ լուրջ, մի 10 հոգի գիտեմ տարբեր մարզերում Հայաստանի, որոնց այդ օրենքը հնարավորություն էր տալիս պաշտպանություն ստանալ, իմ համար դա բավարար էր, բայց Ստամբուլյան կոնվենցիան շատ իր մեջ խնդիրներ պարունակող փաստաթուղթ է վավերացման տեսանկյունից։ Իսկ ինչ վերաբերվում է այդ ֆլեշմոբին, նորից եմ ասում, Հայաստանը ունի օրենքներ, Հայաստանը ունի օրինապահ մարմիններ, դրանց պետք է աշխատացնել, եւ ամենակարևոր, Հայաստանը ունի խիստ կայացած ու խիստ, չասեմ վե, բայց մաքուր արժեքներով հասարակություն։ Նույնիսկ եթե մեր հասարակության մեջ չաշխատեն օրենքը կիրառող կառույցները, ապա հասարակությունը, ես ձեզ վստահեցնում եմ, պախարակումից մինչև շատ ավելի վատ միջոցներ կպատժի այն անհատներին, ովքեր համարձակվեն այդպիսի բանը։ Պետք չի փաթաթել Հայաստանի հասարակության վրա այդպիսի ինչ-որ մտնոլորտ, որ դա Հայաստանում նորմալ է եւ այլն, այդպիսի բան չկա։ Դա Հայաստանում կապը տեսնում եք այս ես ասում եմ երկու փաստ։ Գրված ֆլեշմոբում ներկայացված գրեթե բոլոր պատմությունները գեղարվեստական ոճաբանական բոլոր կանոնների պահպանմամբ են գրված, դա կպաստի ցանկացած մարդ, եւ երկրորդ, փորձում է ներկայացվել Հայաստանի հասարակությունը, ես այդ հասարակության ծնունդ եմ, ես մեծացել եմ այդ հասարակության մեջ, իմ ծնողներն են մեծացել այդ հասարակությունը, ու ես գիտեմ, իմ ընկերները գիտեն, ես մեծացել եմ Բաքուն կամ ինստիտուտում կամ դպրոցում մի միջավայրում, որտեղ այն տղան, ով աղջկա խաթրին կպներ, լուրջ խնդիր ուներ,
Հիմա ինձ պետք չի համոզել, որ իմ հասարակությունը ինչ որ իր մեջ հանդուրժում է բռնարար արարքներ։ Կան այդպիսի դեպքեր, բնականաբար, բայց դրանք տեզակիները։ Շնորհակալ եմ զրույցի համար, մեզ հատկացված եթերաշխում սպառվեց, ես հաղորդումը եզրափակեմ հինորություն ընթերցելով ժողովուրդ օրաթերթից, ժողովուրդը գրում է վիճակագրական կոմիտեն Հայաստանում հունիս ամսվա ընթացքում արձանագրել է գնանկում։ Թերթի տեղեկացել է Հայաստանի սպառողական շուկայում 1 տարվա գնաճը կազմել է 2.5, իսկ մայիսի նկատմամբ արձանագրվել է 1.9%-անոց գնանկում, բայց ըստ թերթի միևնույնն է, գնանկումը քաղաքացու դրամապանակի վրա չի ազդում, քանի որ առաջին անհրաժեշտության սննդամթերքը շարունակում է աճել։ Գները շարունակում են աճել, եւ որպես օրինակ շաքարավազը թանկացել է 0.7%-ով, մսամթերքը 0.6%-ով, ներկայացնում է ցուցանիշները։ Օրագրին այսօր այսպիսին է, սպասեք մեզ վաղը 5-րդ տարիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։